ես ոնց հավատամ քեզ։ Ոնց իմանամ, որ դու ճիշտ ես ասում։ Լիլի, իսկ իմ ստելու կամ հորինելու պատճառը ո՞րն է։ Չգիտեմ։ Ես էլ չեմ կարողանում այդ հարցի պատասխանը գտնել։ Չկա ինչի համար էլ չես կարողանում գտնել։ Ագնես, ոնց կարա մայրս մեկ Հայաստանում հայտնվի մեկ նահանգներ։ Այն էլ այն դեպքում, երբ քո ասելով մայրս հոգեկան խանգարվածություն ունի։ Բայց այդպես էլ կա, Լիլի։ Նա այսօր էլ իրեն այդպես պահեց։ Իրեն պահեց, ոնց որ ամենասովորական հոգեկան խանգարվածություն ունեցող մարդը։ Լավ, ոնց ես իրան գտնեմ։ Մի Երևան, մի մամա։ Ավելի ճիշտ, մի Հայաստան, մի մամա։ Եթե թույլ կտաս, կկամենաս, ես քեզ կարող եմ օգնել, Լիլի։ Այդ ոնց։ Դե ոնց, մարդ կվարձեմ, որ կզբաղվի դրանով։ Ագնես, սա նահանգները չի։ Նայր, ոնց ուզում ես, Լիլի։ Ես իրականում ընդհանրապես կարող եի քեզ չտեղեկացնել ու մեկնել։ Ո՞ւր։ Քանի որ քո շատ սիրելի Վիտուսի ընկերը ինձ ճանաչելու ընդունել չի ուզում, ես այլևս այստեղ անելիք չունեմ։ Ու ես որոշել էի վերադառնալ այնտեղ, որտեղից որ եկել եմ, Լիլի։ Այսինքն որոշեցիր մնալ։ Դե գիտես, եթե ես չեմ կարող ոչ մի բանով քեզ օգնել, ապա իմ մնալն այստեղ ավելորդ եմ համարում։ Ինձ համար անհասկանալի շատ բաներ կան։ Ոնց կարա մեկը, ով հոգեկան խանգարվածություն ունի, կարողանա մի երկրից մյուսը տեղափոխվել։ Զարմանալու բան չկա։ Ինչի՞ց ես զարմանում, այսօր ամբողջ աշխարհն է գժվել, ու նորմալ պահելաձև ունեցող մարդիկ այսօր աչք են ծակում։ Իսկ իրան որտեղից գումար։ Լավ, ի՞նչ միջոցներով այն քա ապրում։ Երեխան իրեն շատ լավ ազգացել։ Հիմնականում քնած է եղել, հիմա էլ է քնած։ Դու ասա, ի՞նչ արեցիր։ Ինչի համար։ Գնում էր, որ բաժանվեր։ Բաժանվեցիք։ Չէ, արդեն ուշեր։ Բա մինչը հիմա ուր էր։ Սպասնում էի։ Մենակ։ Հա։ Խապեցի Սպարտակի հետ։ Ես էլ բան չեմ հարցնելու։ Ես էլ բան չեմ հարցնում, որ դու արդեն ավելորդ ես։ Մենակ կարա մի բան ասեմ, որ դու դրանից չես բաժանվի։ Ինչի ես այդպես մտածում։ Այսօր ԶԱԿՍ չես գնացել։ Այ բայց վաղը, ուզես թե չուզես, պետք է գնաս։ Ախպեր տամ ստանում։ Հեչ մի հատ կասես, մամա, ինչ ես հագնելու, կամ դու ինչ ես հագնելու։ Մամին համար մեկա ես մի բան կհագնեմ։ Ինչո՞ւ համես թե կա մարդ հարս ու տալ։ Կարո՞ղ է ձեր համար մեկա ինչ-որ բանով յոլա գնաք, բայց ես պետքա ձեզ հագցնեմ, կապցնեմ, որ ասենք իմանա, որ մի բան արել եմ։ Իմ ու լսում ես։ Այ լսում։ Դե բան արա, գնա պատրաստվի, որտեվ արդեն բաբեին ասել եմ, ինքը մեզ սպասում է, պտի գնա խանութ։ Մամ, ես երեխուն չեմ կարող թողնել ու ձեզ հետ գալ խանութ։ Այ բանաջան, երեխուներ կվերցնենք։ Ինչ ա պատահել։ Հետո հան նախորդ քեզ մի թեթև նեղություն դուր։ Թող իմանա, թող զգա, որ մենք ուրախ ենք իր ու բաբի ամուսնությանը։ Հա ցովը տանեմ։ Այո, խելո քուչիկ։ Ուֆուֆա մնա եսի։ Ես առանձնապես հույս էլ չունեի, որ կգա, ուղղակի որ շատ խնդրեցիր, չուզեցի խաթրիցը դուրս գամ։ Ֆրիկ հնարավոր չի, տանոն այդքան անսիրտ չի։ Ես էլ էի մինչև էս տենց մտածում, բայց դու պիտի տենա իր դեմքին ինչքան չարություն կար։ Բրի վան տարբեր է դարձել ու դաժան։ Մեկա չեմ հավատում։ Եթե չես հավատում, կարող ես զանգել տանոյին ու խնդրել, որպեսզի հանդիպեք ու դու քո աչքով կտենաս, երևի կընթառաջի կհանդիպեք։ Ոչ, ես ոչ կզանգեմ նրան, ոչ էլ կհանդիպեմ։ Բաբի, ես քո ախպերն եմ, որ կարաս խոստովանես։ Դու առաջվա պես տանոյի հանդեպ զգացմունքներ ունես, թե չէ։ Ֆրիկ, ես Միշի հետ եմ ամուսնանում։ Ոնց կարան իմ զգացմունքները դեռ նույնը լինել։ Այդպես Միշ չի, որ ամուսնությունը սիրո արդյունքում է լինում։ Ոնց նայում ես շուրջդ, հասկանում ես, որ
ամուսնությունը արդյունքն ամեն ինչի, բայց ոչ սիրո։ Քո դեպքում էլ է այդպես։ Ես սիրում եմ Միշին։ Լավ ես անում։ Ուզնից քեզ խորհուրդ, եթե տանուին հիշել ունես, հիշի մենակ որպես գեղեցիկ մի հուշ։ Դու այդպես ես անում։ Դե, ամեն դեպս ինքը պարզ ասաց, որ ինքը էլ մեր կյանքում չկա, ավելի ճիշտ մենք իր կյանքում չկանք։ Ես դրան չեմ հավատում։ Ես անգամ չեմ հավատում, որ տանուն չի գա։ Տանուն ներկա չի գտնվի, ինձ համար այդչափ կարևոր իրադարձությունը։ Դե եթե քո մեջ գոնե մի քիչ հույս կա, ես իրանք չունեմ քեզ զրկելու այդ հույսից։ Ու մտածի ու հավատա, որ տանուն գալու է։ Իսկ ինչ էր անում, որտեղ էր ապրում։ Վերքերիս մի կապի պապի, արի գնանք։ Երի բոլոր պատասխանները կստանաս ամենաշուտը այսօր երեկոյան։ Հիմա եմ ուզում, բացի այն պատասխանները, որ պիտի տաք, ես ուզում եմ, որ ինձ պատասխան տաք, թե ինձ լույս աշխարհ բերողին ինչի համար եք սպանել։ Լսի, ես այդ կնոջը չեմ ճանաչում, հասկանում ես, նա ցանկանում է վրեժ լուծել ինձանից, իսկ դրա համար ընտրել է քեզ որպես զենք և թունավորել է քեզ։ Եթե նա ստել է, ուրեմն դուք ինձ հենց հիմա ասեք ճշմարտությունը։ Չգիտեմ։ Լավ էլ գիտեք, ուղղակի դուք ուզում եք ձեր մեղքերը կոցկեք, որ մաքուր դուրս գաք, արուն չլինի ձեր ձեռքերի մեջ։ Չէ։ Ինչը չէ, գոնե մեկ անգամ տղամարդ եղեք ու խոստովանեք, որ մեղքերի ու կեղտերի մեջ ծաղված եք։ Դու ինձ այն վիճակին չհասցրեցին, որ ես կարողանամ քեզ հետ խոսեմ։ Դուք սեղից հենց այնպես չեք կարա գնալ։ Ես չեմ կարա ձեզ հենց այնպես առանց պատասխան տալու բաց թողեմ, որ դուք գնաք սեղից։ Ինչ է ուզածդ։ Իմ ուզած արդարությունն է։ Ես ուզում եմ, որ ձեր գործած հանցակների համար պատասխան տաք ինձ։ Ես ուզում եմ աստծո գործը վերցնեմ իմ վրա ու իրատեղը ձեզ պատժեմ։ Պապա ջան, ինչ ես մտածել, որ ինձ տես կանչում։ Լավ է, մաշն է տեսա, թե չէ կմտածեի սխալ եմ եկել։ Լսի, ի՞նչ գիտեմ, իմ ձեռքերը որքանով են արյունոտ։ Բայց ես չեմ կարող քեզ բացատրություն տալ։ Մեղակալու ծնկիշն էլ քո առաջ։ Դուք եք ինձ սպրտեմ հանկատուն, ուրեմն դուք գիտեք իմ լույս աշխարհ բերողն ուր է։ Չգիտեմ, ինձ էլ այդ հարցը ճնշում ու տանջում։ Այդ կինը ուղակի ձեզ չի վատաբանել, ինձ ճշմարտությունն ասվ է, հասկանում եք։ Սի, ես հարբաց է, հա։ Ճարապարին ուշատիր չեի, երբ որ ինչ-որ մի կնոջ գցեցի մեքենայի տակ, նույնիսկ դեմքը չտեսան։ Այդ նոր էր, այդ կինն էր, որ խապվել էր ձեզնից, ու մեր երեխուն դուք անտեր էիք թողել, ու հիմա էլ զրկում էիք կյանքից։ Դա լսի, ես չգիտեի, որ այն կինը, որ ին մեքենայի տակ եմ գցել, դա ազել է, ես դա իմացել եմ երկու տարի առաջ։ Դուք մարդասպան եք, դուք սպանել եք այդ կնոջը, դուք զրկել եք իրան ինձնից, ինձ էլ իրանից, դուք մարդ չեք։ Ճիշտ ես, ես քեզ որբ եմ թողել, եմ ու որ տակ գցել եմ, դա իմ սիրած կինն է։ Ափսոս ես, օդը, որ շնչում ես, ափսոս ես կյանքը, որ վայելում ես, եթե նա չկա, դու ինչի համար ես ապրում, եթե օրենք կա, ինչի համար ես դու ազատության մեջ, մտածես խորամից։ Եթե սպանելուց հետո իսկ դես, սպանել, Ալեն, ուրեմն, Դե հիմա թե հետո։
Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Լավ ենք։ Նա՞ է բարև եքի է։ Բարև ձեզ։ Լավ ենք։ Շատ լավ ենք։ Ճիշտ է, մի քիչ հուզված ենք։ Ոնց որ ասենք, այս պայմաններում դա նորմալ է, էլի, ոչինչ։ Հա, տղուս եմ ամուսնացնում։ Ոզես, տղուս եմ ամուսնացնում։ Ճիշտ է, տենց մեծ հարսանիք չենք անում, բայց ասենք նենց էլ չի, էլի, որ առողություն ընդհանրապես չենք անում։ Աչքներդ լույս լինի։ Ապրես, ազիս։ Տարստել քեզ լինի։ Դե տարստատեն եղել է։ Ինչ ասեմ, հիմա նենց եք անում, որ մենք իրեքս էր, ստեղից սիրուն, հակած կապած դուրս գանք։ Մեր հաճախորդն եք, ձեր ոչ է, գիտենք, հիմա ձեզ սպասարկենք։ Դես ուզ բալես, գիտես ինչ եմ ուզում Էմուլիս համար, մի հատ սենց վար եթերային սենց բան եմ ուզում, էլի։ Մամ, բաբի հարսանիքն արի առաջին իրանութենք, լավ։ Վերջի տմաշը ձեր անի է, նենց ուսը պուսը կանգել։ Ծանոթացի ազիս, հարսը սա։ Կաթիլ կոնյակ, ու նյարդերս թուլացան։ Նոնա։ Ինչ, ինչ Նոնա, ով եք դուք, բասող եք ձերքս։ Հա, Նոնան ես, ես քեզ ճանաչեցի, բայց աչքերիս չեմ հավատում։ Թե դա ինձ ինչպես ճանաչեց, թող գնա կորչի, ինձ միայն Յուրի Բալայանն ա հուզում։ Ես եկա նրան զավթելու, բայց սխալ մոտեցումն ու սխալ քայլերն ավելի սխալ արդյունքների հանգեցրին։ Ինչ ուզում ա թող լինի, ես այստեղից չեմ գնա առանց Յուրի Բալայանի, առանց Յուրի Բալայանի սիրտը գերելու։ Յուրին չի կարողանում կառավարել իրավիճակը։ Ես գրեթե հույսս կտրել եմ։ Հավանաբար շուտով Սպարտակին հայտնի կդառնա տանոյով լինելը և ամբողջ քաղաքը կիմանա այդ մասը։ Սպարտակ Գյուրովիչ, ինչ եք այդ փաստը այդպես ցավագին ընդունում, պետք չի։ Ես տարիներ շարունակ այս գաղտնիքը պահել եմ, փայփայել ու փաստորեն հիմա այդ ամբողջը ի դերև է ելնում։ Դա է ինձ համար ամենացավանուտ։ Ճիշտ եք, ընտանիքում եղած խժդժությունները մեծ վտանգ են ներկայացնում և կարող ենք քայքայել ընտանիքը, բայց ձեր որդուն ոչ ոք չի կարող պատասխանատվության ենթարկել Անժենին սպանելու համար։ Դու էլ ես համոզված, որ Անժելը ողջ չի։ Դե Սպարտակ Յուրովիչ, որ ասում եք այդ կինը Անժելը չի, այլ ես ուրիշ ինչ մտածեմ, բայց այստեղ հարցը ցակում, եթե Անժելը չի, բա ով ա։ Յուրին չի կարողացել նրանից կոնկրետ պատասխան ստանալ։ Սպարտակ Յուրովիչ, ով էլ լինի այդ կինը, միևնույն է, ձեր որդուն 25 տարվա վաղեմություն ունեցող գործի համար պատասխանատվության չեն ենթարկի։ Առավել ևս, որ ոչ այն ժամանակա բողոքող եղել, ոչ էլ հիմա։ Մի տեսակ ես, դու ինչ չես լսում։ Ժամանակա գալիս, որ գիտակցում ես, թե կյանքում ինչ կան արժեքավոր բաներ կան, ու նաև գիտակցում ես, թե որքան անզոր ես դրանք պաշտպանելու համար։ Արթուր, ինչ է պատահել։ Սպարտակ Յուրովիչ, հավանականություն կա, որ երեխայիս մայրը կարող է քայլել, եթե իհարկե տանեմ Իսրայել բուժման։ Իսկ ինչն է խնդիրը, ինչի՞ չես տեղափոխում։ Արթուր, դու արդեն ինձ չես վստահում։ Ես այդ մարդը չեմ, ես խնդրում եմ քեզ ինձ հետ անկեղծ լինել։ Կներեք Սպարտակ Յուրովիչ,
Հիմա անհնարին ոչինչ չկա կյանքում, կամ գրեթե չկա։ Ուղղակի ամեն ինչը գումարների հետ է կապված։ Ահա։ Ուրեմն գումարի խնդիր կա, դա եք ես անհանգստացնում։ Դե այնպես չի, որ գումար չունեմ, ողջ կյանքս աշխատել եմ։ Այդ մասին ինձ մի ասա, Արթուր։ Ուղղակի խոսքը մեծ գումարների մասին է։ Արթուր, ես կարող եմ քեզ գումարի հարցում օգնել։ Իհարկե ես չգիտեմ, դա մեծ գումար է թե ոչ, բայց ես պատրաստ եմ քեզ օգնել։ Սպարտակ Յուրովիչ, ես իհարկե շատ զգացված եմ եւ շնորհակալ եմ ձեր առաջարկի համար, բայց կներեք, չեմ կարող այն ընդունել։ Իսկ ինչի՞, ո՞նց եմ ես քեզանի ժամանակին զողողություններ ընդունել։ Դա ես սարել եմ ձեզ համար, ձեր ընտանիքի համար, առավել եւս որ փոխհատուցում չեմ պահանջում։ Առավել եւս պետք է ընդունես իմ օգնությունը։ Սել արդար լիներ, ես ինչ եղավ, ախ ես ինչ եղավ, չէի ուզում, չէի ուզում, գրողը տանի, չէի ուզում, չէի ուզում։ Տարապանքը դեի ուզում տեսնեմ, այժմ տեսում եմ ու հաճույք չեմ ապրում, բավարարված չեմ զգում ինձ, չէի ուզում, ախր չէի ուզում։ Սպարտա, Սպարտա, ուֆ, բայց ի՞նչ լավ էր, գերեք, գերեք, նենց լավ հովացնում եմ, այդ հոգնածությունն էլ հանում եմ, գերեք։ Մամ, ընդամենը մի խանութ մտանք, մեր գնումներն արեցին, դուրս եկանք, ինչից ես հոգնել։ Պապի ջան, դու տենում ես սրան։ Չէ, դու սրան տենում ես, ինձ լրիվ դրել է 20 տարեկանի տեղայ բալա, հաշվի չի առնում տարիքս, տարիքի հետ կապված խնդիրները, հենց մեկը հոգնածությունը օրինակ։ Կներեք Հավորքին ջան, բայց դուք տարիքից չպետքա բողոքեք, դուք այնքան երիտասարդ եք Երևում, որ մենք հաստատ կերազեինք, որ դառնայինք ձեր տարիքին ու ձեզ պես երիտասարդ Երևան։ Է, բաբի ջան, հիմա լսի լուրջ բան եմ քեզ ասում, բալես, թող երիտասարդությունն էլ մի քիչ վնասվի։ Հա, գիտես այս տարիքում արդեն արտակինը այդքան էլ նշանակություն չունի, իմ ուզածն է, որ դուք ինձնից երջանիկ լինեք։ Մամ, քանի վերջնական չես ուզվել ու լաց չես եղել, երեխուն վերցրու, ես հիմա կգամ։ Մեռնեմ ես ես երեխուն, քնում ածակս։ Հա, բայց դու ուր ես գնում եմ։ Լվացվեմ, գամ։ Գամ հետդ։ Չէ։ Բաբի ջան, հավանեցի շորիկդ, բալես։ Հա, շատ, ուզում եմ ձեզ շնորհակալություն հայտնել։ Աման, չամաչեցիր այ բանը։ Դուք իմ հանդեպ խանութում շատ հոգատար եք, ոնց որ մորդերում լինեիք, որ ինչ եմ ունեցել։ Բաբի ջան, անենց բաներ մի աս հելի, որ հուզվեմ, դեմքի սկնճիռներն էլ շատանան, բալիկ ջան, պետք չի էլի, խնդրում եմ։ Ես հիմա ինձ ավելի հանգիստ եմ զգում, որովհետև գիտեմ, որ դուք սրտանց ուզում եք, որ ես Միշի հետ ամուսնանամ։ Ամենաշատը ես ուզում եմ, որ դուք երջանիկ լինեք, բալես, որ իրար երջանկացնեք, այդ եմ ուզում։
Ես էլ եմ դա շատ ուզում, մանավանդ որ Միշը իրոք դրան արժանի է։ Դու էլ, Միշն էլ, դուք երկուստ էլ արժանի է երջանկության։ Ու գիտես, եթե համեր աշխ, սիրով ընտանիք կազմեք, հենց էդ էլ երջանկությունն է, հենց էդ է հավատը։ Թե ես ինչի եմ զանգում, իրան պետքա թողենքը զանգի ու գա երեխուն տանի։ Բայց ինքը անհանգիստ գնաց, ինչ անեմ, ես էլ եմ անհանգիստ։ Բաժանորդը անջատել է հեռախոսը, բարդ ընտնվում էր։ Ինչի ես անհասանելի։ Բալես, ինչի չես գնում երեխեք հետ խաղաս։ Հոգնել եմ մամ խաղերից։ Ժակլին։ Ինչ մամ։ Բայց դա քեզնից չի։ Դու օր ու գիշեր կարաս ընկերներիդ հետ խաղաս, բայց հիմա որ դու հոգնես, ես ինչ ես ասում։ Էդ առաջ էի սիրում, բայց հիմա չէ։ Արևս գնա խաղալու։ Ես ինձ շատ վատ եմ զգում, որ դու քեզ ամեն ինչից կտրում ես։ Գնա, ես սենց ինձ ավելի լավ կսկամ։ Մամ, ինչ վատ բան կա, որ ես քեզ հետ եմ ուզում մնալ։ Քո հետ ավելի հետաքրքիր է։ Չեմ ուզում, որ ընդհատված մանկություն ունենաս։ Հիմա այս վիճակից ելնելով, առանց հետ էլ քեզ շատ բաներից եմ զրկել։ Զրկել եմ հորիցդ ու մինչև օրս չեմ կարողանում այդ պակասը լրացնել։ Մամ, ինչ դառնամ, որ մեծանամ։ Բալես, դեռ ժամանակ ունես։ Կմեծանաս ու կհասկանաս, ինչ ես ուզում ես կյանքից։ Մամ, որ մեծանամ, ուզում եմ շատ փող աշխատեմ, որ քեզ տանեմ բուժեմ։ Ժակլին, եթե ես մի անգամ էլ քեզանից տենց բան լսեմ, իմացի կմնամ այս բակում ու բարձր կլացեմ, որ բոլորը իմանը, որ դու տենց բան ես ուզում։ Չէ, մամ, ես վատ բան չեմ ասում, որ դու էլ վարկանում ես։ Գրկիր ինձ, Բալես, ամուր գրկիր։ Սպարտակը անհասանելի է։ Յուրա հեռախոսն էլ անջատած է։ Ինչ անպատասխանատու մարդիկ են, չեն մտածում, որ կան հանգստանանք։ Բայց պապ, ես արդեն իսկապես սկսում եմ անհանգստանալ, գիտես։ Ստերույթի ընդրենա, սա զուգադիպությունը, նրանք երևի միմյանցի ստեղակել չեն։ Յուրան, ես վերջերս շատ խառնա, շատ, ու ամեն ինչին ոչ ադեկվատ վերաբերմունքա ցուցաբերում։ Չի կարող անդադար այս վիճակը լինել։ Ես անհաջողություններից հետո հուսով եմ մի օր մեզ վրա լույս կբացվի։ Օհ, պապ, ես նույնիսկ դրանից էլ եմ հույսս կտրել, ինչպես հիմա, որ նրանցից մեկը հեռախոսը կմիացնի ու կհասկանա, որ կարելի է տուն զանգել։ Սպարտակը չի ասել ուր է գնում։ Չէ։ Այդ դեպքում զանգարիր Յուրային, աշխատավայր, քարտուղարուց մացի, երբ է դուրս եկել։ Յուրիկին թվում է այդ տանոյին բացահայտեց խաղակարտերը, էլ իրապես տղա չկա, ինքը էլ վախենալու բան չունի, ոնց ուզի, որ ուղղությամբ ուզի, զենքը կպահի, էլ չի իմանում, որ ես իմ զենքերը ցած չեմ դրել ու շատ տարակ մտնելու եմ դիրքեր ու ում ոնց կարողանամ մաղեմ, սկսած այդ դեբիլ Սպարտակից։ Յուրին ուզում է ազատվի ինձնից, ուզում է փակի ինձ, մտածում է էդ էլ անի, խաղաղ կապրի, հաշվարկներիդ մեջ սխալվել ես, Յուրիկ ջան, քեզ տերորելու, ճզմելու իսկական պահն ահասել, ես ոնց կարող ատա ձեռքիցս բաց թողնեմ, չէ որ ես քո ձեռքում թոռ ունեմ, որին ինչ գնով էլ լինի պիտի ստանամ։ Դու
հասկանում ես, որ այդ Ագնեսը քո վրա կոնկրետ ուրախանում է։ Ինքը մի հովտեղ նստած ծիծաղում է քո վրա, իսկ դու ստեղ տանջվում ես։ Հա, բայց ինչի համար։ Որն է իմաստը։ Խոսալուց նայ երեսիս։ Ինձ վրա ծիծաղելով դժվար թե Ագնեսը գերագույն հաճույք կամ շահույթ ստանա։ Դու ամեն գնով դրան պաշտպանում ես, թողում ես, որ իրա ուզածին հասնի։ Ես չեմ հասկանում իրա շահը որն է։ Ախր եթե դու ասես ցույց տաս, աչքս մտցնես, ես կասեմ, հա, Վիտուս, ճիշտ ես ասում։ Դու ես այդ մարդու հետ ապրել։ Դու ինձնից լավ պետք է իմանաս իր հոգեբանությունը։ Ագնեսն ինձ ստելու պատճառ չունի։ Ես քեզ ավելին ասեմ։ Քանի որ եղբայրդ նրան որպես մայր չի ընդունում, նա մեկնում է Ամերիկա, վերադառնում է եղբոր մոտ։ Հա, բարքը շատ Տեր Աստված։ Դա էլ քեզ ապացույց, Վիտուս, որ նա իմ դեմ ոչինչ չունի։ Ուզում է ուղղակի օգնած լինի։ Լավ, ենթադրենք Ագնեսի տայի ուսերին թևեր աճել։ Ու ինքը շուրջ բոլորը ուզում է տենց բարիկ տարածել։ Վիտուս, ես քո հումորների տրամադրությունը չունեմ։ Ագնեսի տային դնում ենք մի կողմ։ Մորդ մասին պատմությունները լրիվ անիրական են։ Ոնց կարա հիվանդ մարդը լինի նահանգներում, հետո Հայաստանում, ու այդ ամեն ինչ անի մի ամսվա ընթացքում։ Այդ ես քեզ ասում եմ այդ մերացույթ պատմածով։ Հա, դրանց մասին ես էլ եմ մտածել։ Բայց պատասխանները չես գտել, չէ՞։ Թե գտել ես, դրա համար ես տենց վստահ հավատում Ագնեսին։ Կարող է, ես շատ եմ ոգևորվում, բայց չեմ ուզում մորս տեսնելու ու նրան ճանաչելու հնարավորությունը ձեռքիցս բաց թողնել։ Չգիտեմ, հնարավոր է նա երկխաղացություն ունի ու կարողանում է շատ հեշտությամբ երկրից մյուսը տեղափոխվի։ Վիտուս, օգնիր ինձ, խնդրում եմ։ Լավ, որ պարզվեց, որ սուտ է մորդ մասին պատմությունները։ Ինչ ես անելու, ո՞նց ես վարվելու, կասես։ Դրա համար ես քեզ ունեմ, Վիտուս։ Ու գիտեմ, որ դու ինձ չես թողնի հուսահատության մեջ, չես թողնի, որ մենակ լինեմ։ Բայց ես ինչի թողեմ, որ ընդհանրապես դու ունգնես հուսահատության մեջ։ Վիտուս, խնդրում եմ, հասկացի, ես չեմ կարող ոչինչ չանել, իմանալով, որ մայրս ողջ է ու Հայաստանում է։ Լիլի, մի բան եմ ասում, բայց նեղանալ չլինի։ Եթե ինքը ողջ է ու երկրից երկիր է տեղափոխվում, ընդհանրապես քեզնով չի հետաքրքրվում։ Ինքը մեզ դույս աշխարհ բերած մայրերից ընդհանրապես ոչ մի բանով չի տարբերվում։ Իսկ ինչ գիտես, որ չի անում։ Կարող է ինձ համար է գալիս գնում։ Եթե տենց է, ինքը հանդիպել է Ագնեսին, չէ՞։ Իրանից կինֆորմացվեր։ Ավելի լավ է երեխան մնա մամայի հետ էս պահին։ Ես մտքերով օթերում եմ սավառնում, կամ էլ ինչի օթերում, եւ ոչ Սպարտակի հետ։ Ինչի զանգեմ, ինչի ցածրանեմ, եթե ինքն իրեն բարձրացնել գիտի, ես ինչի պիտի չկարողանամ դա անել։ Ինչի եմ որոշ ժամանակը պարտ խաղում, հետո իսկույն կոտրվում։ Իրականում չեմ կարողանում մտքերս ազատել Սպարտակից, քանի որ անհանգիստ եմ, զգում եմ, որ ինչ եմ զգում, ես էլ չեմ հասկանում, բայց ինչ-որ ներքին վախ կա, ինչից դրդված էլ ուզում եմ զանգել, ձայնը լսել, բայց չէ, չեմ անի, չեմ զանգի, ինքն ուրիշ բան կմտածի, իսկ իմ անհանգստության մասին խոսքերը կեղծ պատճառաբանություն կընդունի։ Ես էլ եմ մտածում, որ նրանք միասին են ու դրանից ավելի են փուճապի մատնվում։ Ինչու՞։ Դե որովհետև, պապ, Յուրան էս վերջերս ընեց է խճճվել իր խնդիրների մեջ, որ ես չեմ զարմանա, որ նա կարող է վերցնի Սպարտակին ասի իր ապօրինի որդու մասին։ Ռենա, խնդրում եմ, փոխիր վերաբերմունքդ այդ տղայի հանդեպ, Սպարտակն էլ կարող է հետևել քո օրինակին։ Պապ, ես չեմ կարող այդ տղային ընդունել, միայն նրա համար, որ նա Յուրայի դավաճանության պտուղն է, ինչպես նաև, որ աչք է տնկել Սպարտակի կնոջ վրա։ Ինչեր ես խոսում, Ռենա, չի կարելի այդպես։ Ես էլ գիտեմ, որ չի կարելի, բայց ինձնից չեմ հորինում, ինչ կա, նա բարձրաձայնում եմ։ Ռենա,
Պապ, շատ եմ խնդրում, դրա մասին էլ չխոսենք։ Հիմա ինձ Սպարտակս է հետաքրքիր ու ես պիտի նրան գտնեմ։ Մի հատ էլ զանգեմ, տեսնեմ։ Կվերցնի հեռախոսը։ Չէ, չի պատասխանում։ Ռենա, ես ցավ եմ զգում, որ այդքան հեռացել ես Յուրիից։ Նույնիսկ չես անհանգստանում նրա համար։ Այդպես չի պատ, թե պետ այնքան կցանկանայի, որ այդպես լիներ։ Իսկ որդու հետ հավասար պայմաններ ու հավասար պայքար էի ուզում։ Այն էլ ոչ նրա համար, որ ինքը Բալայան ընտանիքում ա եղել ամեն ինչ, ստացել ամեն ինչ, իսկ ես ոչինչ չեմ ստացել երբեք։ Ես նրա հետ ուրիշ կռիվ ունեի տալու, իմ կռիվը շատ ավելի շուտ էր ծնվել։ Նա պետք է ապրի, որ ես իմ արդար հաղթանակը տանեմ, նա պիտի ապրի, պիտի գրուղը տանի, պիտի ապրի։ Ես հարպաց է, հա։ Չարապարին ուշատիր չեի, երբ որ ինչ-որ մի կնոչ գծեցի մեկեն այդակ, նույնիսկ դեմքը չտեսակ։ Մարդասպոյ Յուրի Բալայանին բոլորը պետք է ճանաչեն։ Ու խաչ բարձրացնեն, ես դա կանեմ։ Ուզում եմ ծուլվել ես բնության հետ, դառնալ սրա մի մասնիկը, ում ա պետք իմ կյանքը, ում եմ ես պետք, հետաքրքիր հարցեր, ում եմ ես պետք։ Հարդար! Եթե հայրական բնազդն այդքան ուժեղը քոնեց, Յուրի Բալայան, եթե զավակիտ այդպես սիրել գիտես, ոնց կարող էիր մեկին շպրտել փողոց, իսկ մյուսին տալ ամեն ինչ։ Այդ ոնց է լինում, մեկը լինի ինձ բացատրի, ոնց է լինում, որ ես չեմ կարողանում հասկանալ։ Ուժիշկի չէ ասկերը չի բասում իր տաղեն, իչի չի խոսում։ Անգիտակից վիճակումը։ Մի բան ավեք ասկերը տողում ասի, իչի այս վիճակում, մի բան ավեք։ Իչի այս վիճակում իր տաղեն։ Գրխի կրաց հարվածից։